Դիրը կարոժ է, յանձդե հազիրան է, յանձդե հազիրան է, սալը հազար նեսը դիակի, սետ նոնձդե սալ պեջդա, գրիվա կուկա բույե պարակի զելանդյան նու։ Սալը հազար նեսըտ հավտե պենջա, չլպեն սալ պեջդա, Յունանիստան դեստուրա նու կաբուլ գրի է։ Սալը հազար պենսըտ հավտե դդա, չարսըտ չլ հայշ սալ պեջդա, շդայեկ բույե բեն Ջոնսոն, ակցիոր ու հելբեստվան է անգլիչան։ Յանձդե հազիրան է, սալը հազար հայսը դոնստա, դսըտ հայշ սալ պեջդա, ժդայեկ բույա նիգարքեշ է ուրս, Ֆյոդոր Մոլեր։ Սատ հայշտե հայշ սալ պեջդա, սալը հազար հայսը ծիդուդա, ժդայեկ բույա ժյուլ Վալես, նվիսկար է ֆրանցուս։ Սալը հազար հայսը չես չարա, սատ պենջի շեշ սալ պեջդա, ժդայեկ բույա Ռիխարդ Շտրաուս, կոմպոզիտոր է Ալմանի։ Սալը հազար նեսը չես նհա, պենջի եկ սալ պեջդա, ժդայեկ բույա ֆուտբոլիստ է ուրս, Սերգեյ Յուրան։ Սալը հազար նեսըտ հայշտե չարա, սիշեր սալ պեջդա, ժդայեկ բույա Վագներ Լավ, ֆուտբոլիստ է Բրազիլ։ Սալը հազար նեսըտ սիշեշա, հայշտե չար սալ պեջդա, յանձդե հազիրան է, չույե բերա մախադե Ռոբերտ Իրվին Գովարդ, նվիսկար է Ամերիկի։ Չլշեշ սալ պեջդա, սալը հազար նեսըտ հավտե չարա, չույե բերա մախադե Յուլիուս Էվոլա, նվիսկար է Իտալի։ Սալը հազար նեսըտ հավտե նհա, չլիեք սալ պեջդա, չույե բերա մախադե Ջոն Ուեյն, ակցիոր է Ամերիկի։ Սալը հազար նեսըտ հայշտե հավտա, սիսե սալ պեջդա, չույե բերա մախադե Ալեքսանդր Լոկաշին, կոմպոզիտոր է Այան։ Սալը դու հազար շաշա, չարդե սալ պեջդա, չույե բերա մախադե Մարիանա Տավրոգ, դերհենարա ֆիլմա։